Նարեկը Սամսոնյան վերջապես կստանա բուժօգնություն երկար պայքարից հետո, հա, հացադուլից հետո մարդը այն աստիճան, հա, սրիկաներ են սրանք, որ նույնիսկ քանի օր էր, հա, հացադուլի։ 15։ 15 օր մարդը հայտարարում է, որ հացադուլի մեջ է, եւ վերջապես նրան տեղափոխում են հիվանդանոց։ Էն էլ ո՞նց են տեղափոխում։ Այդ կներեք բառիս համար մի կապիկություն էլ այդ տեղափոխելն էր։ Դժվարությամբ, թղթաբանությամբ, որի մեծ մասը, այո, օբյեկտիվ է, ինչպես նշում են փաստաբանները, որ կողմնակալություն գոնե ներսի աշխատողների կողմից գոնե չի եղել, բայց այդ ամբողջ թղթաբանությունը անցկացնելուց հետո Նարեկը մի կերպ ուժասպառ գալիս հասնում է Իզմիրլյան բժշկական կենտրոն, որտեղ նրա բուժող բժիշկը խստագույն ցուցում է տալիս դուրս գալու հացադուլից ու ասում է, որ վիրահատության նախապատրաստելու համար պիտի դուրս գա հացադուլից, իսկ հացադուլից դուրս գալը դա գնալ տուն նստել հաց ուտելը չի կամ գնալ բանտ նստել հաց ուտելը։